Banca Lisian Hoctemberi Ierkusits megnarkel e hanrahavaki aktiv pule. Inch akankalikner unek, sens kokhits vor ditarkum ek hanum, vorkan gdzkvi hanrahavakneri es pule. Inch paykhari michotsner resursner petka nerdnel vor es paykhari iskapes hajogh avart unena, yete karogh enk asel, ha etpes. Nakh hoctemberi 2-is chey sksats կարելի ասել 18 թվականից, երբ որ այս շարիքը եկավ իշխանության, ես այդ ժամանակ եմ մտել քաղաքականության մեջ, ու իմ քաղաքականության մեջ մտնելու նպատակը շարիքի դեմ պայքարն է, այն պայքարը արդեն 6 տարի է, քանի որ մենք ծանոթ լինելով այդ անձնավորության տեսակետներին սկսած 98 թվականից, մենք գիտենք, որ հենց Արցախի հանձնումով պայմանավորված է այդ մարդը եկել իշխանության, և իշխանության գալու օրվանից սկսած նա ամեն օր քայլեր էր անում, որպեսզի հանձնի Արցախը, որպեսզի զրոյացնի հայ ազգի ձեռք բերած հաղթանակները, և արդեն իսկ մենք բոլորս համոզվել ենք, որ հենց այդ նպատակը ին ծառայած իշխանությունը շարունակում է ծառայել ճշտամու պարտադրանքներին, և պետք է մի օր վերջ տանք այս զիջողական կեցվածքին, իսկ դա վերջ տալու համար պարտության սիմվոլ հանդիսացող իշխանությունները պետք է հեռանան, այլ տարբերակ չկա, և գալու է այդ օրը, որ հեռանալու են, և իրենց գործած սխալների, իրենց անգործության համար օրենքի առջև պատասխանատվություն են կրել։ Փաշինյանը երեկ Մոսկվայում շատ վտանգավոր հայտարարություն արեց այն մասին, որ Պուտինի հետ համաձայնության են եկել, որ ռուս սահմանապահները Հայաստան-Իրան սահմանից դուրս կգան, ամբողջությամբ ԱԱՀ ուժերը, սահմանապահ ուժերը այնտեղ ծառայություն կիրականացնեն, և խոսքեց Հայաստան-Թուրքիա սահմանին ԱԱՀ սահմանապահ ուժերի ներգրավման մասին, իհարկե հասկանալի է, որ ռուս սահմանապահների թիվը նվազեցնելու է, բայց նաև հասկանալի է, որ այս միտումը մեր օգտին չի այո, որովհետև հաշվի առնելով օկուպացիա Արցախի հետ սահմանային իրավիճակը, ինչ վտանգների ենք առնչվելու, ու ձեզ համար ինչ է նշանակում այս հայտարարություն իրականում, մենք ինչ իրողությունների ենք ականատես լինելու։ Դա Նիկոլ Փաշինյանի բերանով թուրք-ադրբեջանական պանդեմի հայտարարությունն է, քանի որ երբ որ խոսում ենք ուժեղ բանակ ունենալու մասին, ապա սրանք ժողովրդին տրամադրում են, որ բանակը թույլ է, մենք չենք կարող մեր անվտանգությունը ապահովել, դրա համար զիջումների են գնում, և այլ, և այլ։ Սա նույնպես միտված է հենց այդ սահմանները թուլացնելու կոնկրետ Թուրքիայի հետ, և դա նորից եմ կրկնում, հերթական պահանջն է թուրք-ադրբեջանական տանդեմի կողմից, որին տրվել է այս իշխանությունը, և ամեն անգամ զիջումներ լինելու են, ինչքան լինեն, նորից եմ կրկնում, պարտության սիմվոլ հանդիսացող անձինք իշխանության գլխին։ ԿՊ պատգամավոր Գագիկ Մելքոնյանը, որը նաև գեներալ լեյտենանտի կոչում ունի, հայտարարեց, որ արցախցիները եկել են Երևանում, ուզում են տանդեր դառնալ, թող իրենց եկվորի պես պահեն։ Նպատակը որն է նման ու այս ոճի մեջ հայտարարություն անելու, և ինչպես կպատասխանեի Գագիկ Մելքոնյանը։ Նման անգրագիտության արդեն շատ ու շատ մարդիկ արձագանքել են, և ով որ համարում է, որ արցախցիները Հայաստանում հյուր են, ապա նրանք հայեր չեն։ Հայը չի կարող արցախցուն Հայաստանում հյուր համարել։ Իսկ արցախցիների հանդեպ տարվող քաղաքականությունը նույն Հայաստանի Հանրապետության քաղաքացիության ընդունումը պարտադրել է, հա, օրինակ բնակարան ձեռք բերելու հնարավորությունից օգտվելու համար, և տարբեր ոլորտներից մենք ահազանգեր ենք ստանում, որ արցախցիներին այս կամ այն ոլորտում աշխատանքի տեղավորվելու հարցում են խոչընդոտներ ստեղծում արհեստական, և Արցախում բռնագաղթից հետո մարդկանց համար այս իրավական ընթացակարգերը բարդացվեցին, և այլն, և այլն։ Այս ամեն ինչ ինչի մասն է խոսում, սա միտված է, միտված քաղաքականություն է, թե պարզապես անփույթ աշխատանքի արդյունք։ Տեսեք, երբ որ մենք բռնի տեղահանվեցինք Հայաստանի Հանրապետության այս հատվածը, մեր հայրենիքի այս հատվածը, Հայաստանի Հանրապետության մեր քույրերն ու եղբայրները շատ ջերմ ընդունելիության արժանացան, ինչը չի կարելի ասել օրվա իշխանության կողմից։ Օրվա իշխանությունները
Այսօր Արցախը համարում է վտանգ եւ այդ վտանգից ելնելով այնպիսի պայմաններ է ստեղծում արցախցիների համար, որ արցախցիները ուղղակի արտագաղթեն չմնան, չբնակվեն մեր հայրենիքի այս հատվածներում եւ իմանալով Նիկոլ Փաշինյանի անձնական ատելություն արցախցիների նկատմամբ, նա այդ ատելությունը դարձրել է պետական մակարդակով քարոշցան մեքենա եւ տարածում բոլոր ինստիտուտներում եւ խնդիրը այս ամենի մեկ անձի մեջ է, որ իր անձնական ատելությունը պետական ինստիտուտների միջոցով տարածում է արցախցիների վրա, որը նույնպես ցեղասպանության դրսևորում է, բայց այդ օրը լինեն թուփ մարդկանց մտահոգությունը, որ որոշակի թիվ կա, տեղյակեք թե արցախցիներից քանիսն են արտագաղթել, արդյոք մեծ թիվ է, մտահոգիչ թիվ է, յուրաքանչյուր ընտանիք, որ արտագաղթում է, դա ցավալի է, պաշտոնական փաստացի տվյալներ չկան, բայց ցավոք սրտի մեծ տոկոս է կազմում, քանի որ նորից եմ կրկնում, այն ծրագրերը այսպես կոչված, որոնք փորձում են իրականացնել բնակարանային ծրագրի տակ, նրանք դրել են արցախցիների արտագաղթի ծրագիր եւ այդ արհեստական բյուրոկրատական խոչընդոտները, որ ստեղծում են, այդ ամենը միտված է, որ արցախցիները իրենց այստեղ խնդիրները շատ ավելի շատ ունենան եւ ելնելով այդ ամենից թողնեն եւ հեռանան հայրենիքից։ Մի հետաքրքիր բան կա, երևույթ կա, արցախցիների մի խումբ կոչ է անում Հայաստանի իշխանություններին Արցախի վերջին իշխանություններից բռնագրավել իրենց շարժական գույքը, մեքենաները ու բանը, դրանք բաժանել կարիքավոր արցախցիներին, իհարկե հասկանալի է, թե դրա բովանդակությունը ինչն է, բայց ի՞նչն է պատճառ հանդիսանում, որ հենց արցախցիներն են նաեւ ինչ որ առումով մաս կազմում, հետագայում Նիկոլ Փաշինյանի խմբակցության պատգամավորների շուրթերից հնչող հայտարարությունների, ովքեր են այդ մարդիկ, ինչն է դրդում նրանց նման գիծ բռնելու։ Ես որևէ օրինական գործողության դեմ չեմ, այլ ընդհակառակը ջատագով դեմ, ես մի քանի անգամ նման գործողություններ փորձել ենք անել Արցախում, սակայն կային քաղաքական ուժերի ներկայացուցիչներ, պատգամավորներ, որոնք խոչընդոտել են, դա գործող իշխանության մաս էին կազմում, ազատ հայերենիք ԿՄԴ խմբակցությունը եւ միասնական հայերենիք խմբակցությունը, որոնք կոալիցիա կազմած այսպես ասած իշխում էին Արցախում եւ մի քանի անգամ փորձել են հիմնադրամների մասով քննիչ հանձնաժողով ստեղծել, սակայն խոչընդոտներ է հանդիսացել հենց այդ մարդկանց կողմից եւ այսօր այդ նույն մարդիկ, ովքեր խնդիր են ստեղծել Արցախում այդ գործողությունը իրականացնելու, որտեղ ավելի մեծ հնարավորություններ կային, այսօր խոսում են դրա մասին, դա հերթական պարակտիչ գործողությունն է, որ փորձում են արցախցիներին պարակտել։ Իհարկե յուրաքանչյուր ոք գողացված լուման պետք է հետ բերվի, բայց այսօր դրա մասին խոսելով պարակտում են ժողովրդին։ Իհարկե բոլորս հասկանում ենք, որ Հայաստանի իրավապահ մարմինները, եթե նման գործոր առերևույթ հանցագործություններ լիներ, Արցախի նախագահը նույնպես կոչ է արել բոլորը մանրակրկիտ ուսումնասիրել եւ իրավական գնահատական տալ, բայց առ այսօր որևէ իրավական գնահատական չկա, ուղղակի քաղաքական դաշտում շահարկում են քաղաքական դիվիդենտներ եւ նորից եմ կրկնում պարակտումներ մցնելու համար։